Կաբենյամին թերևս ձեզնից սկսենք շնորհակալություն։ Շնորհակալություն հրավերի համար։ Տեսեք, թերևս 34 տարվա ընթացքում, եթե այս նոր փուլը սկսենք 1988 թվականից, նկատի ունեմ Արցախյան հակամարտության, երևի առաջին անգամ է, որ մենք ունենք մի վիճակ, երբ Հայաստանը եւ Ադրբեջանը համաձայնվել են որոշակի կետերի շուրջ, որովհետեւ Ադրբեջանը ներկայացրել է 5 կետ, Հայաստանը պաշտոնապես հայտարարել է, որ այդ 5 կետը իր համար ընդունելի է, եւ ենթադրաբեր առաջ է քաշել եւս լրացուցիչ կետեր, որոնք կարծես թե հրապարակային չեն, բայց այսպես ասենք, ակնարկների մակարդակով ասում է, որ այդ Հայաստանի կողմից առաջարկված հավելյալ կետը կամ կետերը, դրանք վերաբերում են Արցախում ապրող հայերի անվտանգության խնդիրներին, իրավունքներին եւ Արցախի կարգավիճակին։ Բայց ամեն դեպքում ունենք մի իրավիճակ, երբ գոնե կա 5 կետ, որի շուրջ Հայաստան եւ Ադրբեջան համաձայն են, եւ այդ 5 կետերը եթե նորից կարդում ենք, այնտեղ, ինչպես ասում են, կարմիր թելի գծով անցնում է այն գաղափարը, որ երկու կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, միջազգայինորեն ֆիքսված սահմանների անխախտելիությունը, պարտավորում են չձեռնարկել որևէ գործողություն, որը կվտանգի մեկը մյուսի տարածքային ամբողջականությունը, եւ այլն եւ այլն։ Այսինքն հիմնական խնդիրը դա է։ Հիմա, եթե փորձենք հասկանալ կամ դիտարկել սա միջազգային տեսանկյունից, ապա կարծում եմ, որ հաճելիորեն զարմացած են մեր միջազգային գործընկերները, որովհետեւ սովորաբար նման տարածքային պահանջներում, գիտեք, ամենաառանցքային եւ բարդ խնդիրը դա կարգավիճակի կամ պատկանելիության հարցն է, եթե գոնե հետխորհրդային կոնֆլիկտներն ենք նայում, Արցախ, Աբխազիա, Հարավային Օսիա, Մերձ Դնեստր, այնուհետև հիմա դրան ավելացել է Դոնեցկ, Լուգանսկ, Խրիմ, չգիտեմ, գուցե որոշ ժամանակ անց կավելանա Խերսոն, Զապարոժը եւ այլն։ Այսպես ասենք, հիմնական խնդիրը, որտեղ կողմերը բացարձակ հակադիր դիրքորոշում ունեն, դա կարգավիճակի հարցն է, մնացած այլ հարցերում կարծես թե հնարավոր է լինում հասնել ինչ-որ պայմանավորվածությունների։ Հիմա թերևս առաջին անգամ գոնե հետխորհրդային կոն֫լիկտների շրջանում մենք ունենք մի իրավիճակ, երբ երկու կողմերը հակամարտության տվյալ պարագայում, Հայաստան եւ Ադրբեջանը, գոնե հրապարակային հայտարարում են, որ պատրաստ են ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը, եւ ինչքան էլ Հայաստանը ասում է, որ այո, բայց Արցախի կարգավիճակը դեռևս մնում է, բոլորս ենք հասկանում, որ կարգավիճակ կարող է լինել նաև Ադրբեջանի կազմում։ Վերջնասով Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ուներ կարգավիճակ խորհրդային Ադրբեջանի կազմում, եւ կարելի է տասնակ օրինակներ բերել։ Հետեւաբար կարծում եմ, հիմա մենք իրոք մի հետաքրքիր իրավիճակում ենք, երբ թերևս առաջին անգամ հետխորհրդային հակամարտությունների պատմության մեջ երկու կողմերն էլ համաձայնվում են կարգավիճակի շուրջ, կամ կողմերից մեկը, այսպես ասենք, հրաժարվում է իր հիմնական պահանջից, որ ոչ, պատրաստ եմ քննարկել ցանկացած հարց, բացի նրանից, որ Արցախը որևէ տարբերակով, որը նույնիսկ անկախ սահմաններից, դա կլինի ներկայի սահմաններով, նկատի ունեմ 2020 նոյեմբերին Լղիմի սահմաններով, 1991 թվականի սեպտեմբերի 2-ի սահմաններով, որ Արցախը Ադրբեջանի կազմում լինել չի կարող։ Այդ դիրքորոշումը շարունակում են պաշտպանել Արցախի իշխանությունները։ Մենք գրեթե ամեն օր լսում ենք հայտարարություններ առնվազն արտաքին գործերի նախարարի մակարդակով, որ երբեք Արցախը Ադրբեջանի կազմում չի լինի, մենք դրան երբեք չենք համաձայնվի։ Սակայն կարծես թե Հայաստանի դիրքորոշումը փոխվել է, եւ եթե հիմա հետ գանք ձեր հարցին, թե ինչ կարելի է սպասել ապրիլի 6-ի հանդիպումից, հասկանալ է, որ որևէ պայմանագիր կամ համաձայնագիր չի ստորագրվի։ Պարզ է, որ կստորագրվի հայտարարություն, գուցե միայն Շառլ Միշելի անունից, ինչպես եղավ 2021-ի դեկտեմբերի 14-ին։ Չեմ բացառում, որ նաև լինի երրակողմ հայտարարություն, այսինքն լինի նաև պարոն Ալիև եւ պարոն Փաշինյանի ստորագրությունը, որտեղ գուցե եւս մեկ անգամ կվերահաստատվի, որ այո, կողմերը պատրաստ են սկսել խաղաղ բանակցություններ կամ բանակցություններ խաղաղության պայմանագրի վերաբերյալ, եւ չեմ բացառում, որ նաեւ կլինի որոշակի, այսպես ասած, ուրվագիծ, թե որ սկզբունքների շուրջ կողմերը արդեն համաձայնվել են, իսկ այդ սկզբունքները կան, նորից հիշեցնեմ, կա 5 սկզբունք, որին Ադրբեջանը համաձայն է ակնհայտորեն, որովհետեւ ինքն է առաջարկել, եւ որին համաձայն է նաեւ Հայաստանը, այդ մասին հայտարել է թե վարչապետը, թե արտաքին գործերի նախարարը, թե անվտանգության խորհրդի քարտուղարը։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ձեր ակնկալիքները այս բանակցություններից, եւ ինչ եք կարծում, արդյոք Արցախի կարգավիճակի, արցախահայության իրավունքների պաշտպանության խնդիրը եւս այսպես համաձայնեցված կլինի այս քննարկումների եւ բանակցությունների ընթացքում։ Շնորհակալ